ժամանակակից ստանդարտներին համապատասխան շենքային պայմաններ, տեխնիկական հագեցվածություն, արագ արձագանքման նոր հնարավորություններ։ Մարտի 17-ին տեղի է ունեցել Ստեփանավանի հրշեջ-փրկարարական նոր կայանի բացման արարողությունը, որին մասնակցում էր ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը։ Ներկայ էին Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Քրիստինա Քվինը, փրկարարծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանը, Լոռու մարզպետ Արամ Ղազարյանը, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, փրկարարծառայողներ։ Ներքին գործերի նախարարը շնորհակալություն է հայտնել ԱՄՆ կառավարությանը Ստեփանավանի հրշեջ-փրկարարական կայանի կառուցման գործում ցուցաբերած օժանդակության համար։ Նա աղետներին դիմակայունության բարձրացման համատեքստում կարևորել է Միացյալ Նահանգների գործընկերների հետ շարունակական համագործակցությունը, որի շրջանակում նման հենակետեր են կառուցվել նաև հանրապետության 6 համայնքներում։ Արփինե Սարգսյանը նշել է, որ Ստեփանավանում հրշեջ-փրկարարական կայանի գործարկումը կարևոր նախաձեռնություն է մի կողմից թույլ տալով փրկարարծառայողներին արտակարգ իրավիճակներում ապահովել արագ արձագանքում, լինելով ավելի մոտ մեր հանրությանը, մյուս կողմից արժանապատիվ աշխատանքային պայմաններ ապահովելով հենց ծառայողների համար։ Կառավարությունը աղետների ռիսկի կառավարման տրամաբանության մեջ լիովին նոր ռազմավարական մոտեցումներ է որդեգրել, որոնք պիտի մեզ օգնեն ոչ միայն կենտրոնանալու փրկարարական աշխատանքի վրա որպես արձագանքման կարևոր բաղադրիչ, այլ նաև գալով սկզբից ըստ էության գնահատելով առկա ռիսկերը, հասկանալու համար թե ինչպիսի վաղազդարման համակարգեր կարող ենք ունենալ, հետո գալ դեպի արձագանքումը եւ նաև հետաղետային վերականգնումը, որը թույլ պիտի տա աղետի ռիսկի կառավարման ցիկլում ավելի արդյունավետ գործել։ Նախարարի խոսքով փրկարարի առաքելությունը ապրելու, աշխատելու եւ ճամփորդելու համար Հայաստանն առավել ապահով դարձնելն է եւ այդ համատեքստում կարեւոր են թե ծառայությունում ինստիտուցիոնալ փոփոխությունները, թե ստորաբաժանումների նյութատեխնիկական հագեցվածությունը։ Մատնանշելով Լոռու եւ Տավուշի մարզերում տեղի ունեցած աղետի հաղթահարման փորձը, նախարարը նշել է, որ այն փրկարարծառայության օպերատիվ արձագանքման կարողությունները գնահատելու համար առանձնահատուկ օրինակ է։ Արփինե Սարգսյանն անդրադարձել է նաեւ փրկարարների մասնագիտական կարողությունների շարունակական կատարելագործմանը, մարզում կամավորական հրշեջ-փրկարարական ջոկատի ձևավորմանը։ Նախարարը արձանագրել է, որ ջանք չի կարող խնայվել եւ չի խնայվում 911 փրկության հեռախոսահամարով դիմողին փրկությունը հնարավորինս արագ հասցնելու համար։ Այս հրշեջ-փրկարարական կայանը կարծում եմ Ստեփանավանի եւ մոտակա համայնքների բնակավայրերի համար հնարավորություն է, որպեսզի արտակարգ իրավիճակներին հնարավոր լինի ավելի արագ արձագանքել։ Կայանի բացման արարողությանը երկու պարով հանդես են եկել SOS մանկական գյուղեր հայկական բարեգործական հիմնադրամի սաները։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը եւ Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Քրիստինա Քվինը շրջել են տարածքում, ծանոթացել շենքային պայմաններին, ծառայողների հանգստի եւ կապի սենյակների հագեցվածությանը, տեխնիկական ու գույքային համալրվածությանը։ Տեխնիկական միջոցների տիրապետում, ղեկի հմուտ կառավարում, էքստրեմալ իրավիճակներից դուրս գալու ունակություն։ Ներքին գործերի նախարարության պարեկային ծառայողները կատարելագործում են մեքենա վարելու հմտությունները։ Այդ համատեքստում պարեկային ծառայողների համար անցկացվել են վարժանքներ։ Ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ստացած գիտելիքները ժամանակ առ ժամանակ կատարելագործելու կարիք է լինում։ Համագործակցում եմ 2021 թվականից նախարարության հետ ոստիկանության պարեկային ծառայության բացման իսկ օրվանից կրթահամալիրից ենք սկսել աշխատել համատեղության կարգով։ Մենք սովորացնում ենք պարեկներին, պարեկային ծառայողներին հմուտ ավտովարում եւ սովորացնում ենք հիմնականում էքստրեմալ պայմաններում եւ հակավթարային իրավիճակներից ոնց են դուրս գալի։ Գործնական վարժանքների ընթացքում հաշվի են առնվում տարբեր եղանակային պայմանները եւ ռելիեֆային առանձնահատկությունները։ Վարժանքների ավարտից հետո պարեկները ըստ ցուցաբերած տվյալների կգնահատվեն 1-ից 10 բալային համակարգով։ Վարժանքները շարունակական են լինելու։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել համայնքային ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102, տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։
Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հարգելի քաղաքացիներ, ներքին գործերի նախարարությունը գործարկել է elections.mia.gov.am հարթակը, որտեղ 2025 թվականի մարտի 10-ի դրությամբ հրապարակված են առաջիկա թիմ ընտրությունների ընտրողների տվյալները։ Հիշեցնենք, որ ընտրական օրենսգրքի 2024 թվականի սեպտեմբերի 10-ի փոփոխությամբ ընտրողները թղթային եղանակով չեն ծանուցվելու։ Քաղաքացիները հնարավորություն ունեն հրապարակված ընտրացուցակներում որոնել իրենց տվյալները։ Մարտի 30-ին կայանալիք ընտրություններին Շիրակի մարզի Գյումրի և Արմավիրի մարզի Փարաքար համայնքներում ընտրելու իրավունք ունեցող անձինք իրենց տվյալներին կարող են ծանոթանալ ներքին գործերի նախարարության պաշտոնական կայքի ընտրություններ բաժնում կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովի թիմ 3003-2025 ընտրողների ռեգիստր և ընտրողների ցուցակներ բաժիններում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի թիմ ընտրողների ռեգիստրի որոնմամբ հնարավոր է քարտեզի վրա տեսնել տեղամասային կենտրոնի հասցեն։ Կյանքն անգին է։ Ամրագոտին կյանքեր է փրկում։ Ամրագոտին կյանքեր է փրկում։ Ամրակապրի։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին Կյանք է փրկում։ Վարորդները պարտավոր են կապույտ գույնի առկայծող փարոսիկ և ձայնային ազդանշան միացրած շտապօգնության մեքենաների մոտենալու դեպքում զիջել ճանապարհը նրանց անխոճըդոտ անցումն ապահովելու նպատակով։ Ճանապարհը չզիջելը առաջացնում է տուգանքի նշանակում նվազագույն աշխատավարձի 20 ապատիկի չափով 20,000 դրամ։ Իսկ զիջելու ընթացքում որևէ իրավախախտում կատարելը այլ հնարավորության բացակայության պայմաններում վարչական պատասխանատվություն չի նախատեսում։ Զիջիր ճանապարհը, րոպեն կարող է կյանք արժենալ։ Հարգելի քաղաքացիներ, բջջային էլեկտրոնային ստորագրությունը կարող եք ակտիվացնել էլեկտրոնային կրիչ ունեցող և առանց կրիչի նույնականացման քարտերով։ Ձեր նույնականացման քարտի PIN և PUK կոդերը եզակի են և կորցնելու դեպքում վերականգնել հնարավոր չէ։ Սակայն եթե կորցրել եք դրանք, քարտը վերաթողարկելու կարիք չկա։ Նույնականացման քարտով կարող եք մոտենալ բջջային օպերատորի գրասենյակ և հեշտությամբ ակտիվացնել էլեկտրոնային ստորագրությունը։ Հարգելի քաղաքացիներ, roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում և տուգանքի չափը կկազմի 8,000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից և վճարեք 20%-ով պակաս։